Բարի երեկո, ցեզ բոլորիդ։ Բարո եկեք, ներգացի արվեստիություն, իսկապես շատ հետաքրքիր լսարան է այսօր այստեղ հավաքված եւ ես Նարեկի խոսքերը ինքը շատ սիրուն ներգացրեց եւ այդ էմոցիոնալ ինչպես որ ինքն է ներգացում, ես չեմ կարող դա անել, որտեղ Իրենը յուրահատուկ դա եւ ինքը իսկապես անգերց ինքը այդ սկզբունքներ ունի եւ ուզեմ նշել, որ Նարեկացի արվեստիության համար հպարտություն է պարոն Արթուր Շահնազարյանի այդ համակորձակցությունը, որ հաջող մենք իր խորհուրդներին թիմում ենք, արժեքավոր խորհուրդներին։ Երկու բառ ես ուզում եմ նշել։ Ընդհանրապես եվրոպական երկրներում, հատկապես վերջի 50 տարիներին, հատուկ ինստիտուտներ հիմնվեցին, որտեղ ուսումնասիրում են եվրոպական երաշխության կատարողականությունը, հնագույն երաշխությունը։ Եվ Հայաստանում նրա անհրաժեշտությունը իսկապես կա, եւ այդ ամբողջ բերը մի քանի մարդկանց ուսերին է թողնված, եւ այդ մարդկանցից մեկը բան Արթուր Շահնազարյանն է, որ իսկապես մեծ աշխատանք է կատարում եւ Կոմիտասի երաշխության ճիշտ մեկնաբանության կատարողականության, մեր հնագույն երաշխությունը ճիշտ ուսումնասիրելու եւ ներկայացնելու, եւ այսպիսի հանդիպումներ մենք պետք է հաջող ունենանք եւ քննարկումներ ձևանենք միջոցառումից հետո, որպեսզի ավելի ճիշտ կարողանանք ընկալել այս ամեն ինչը։ Ես շնորհակալություն եմ հայտնում, որ պարոն Արթուր Շահնազարյանը ընդառաջեց մեր առաջարկին եւ այսօր այստեղ ենք իրար հետ։ Ես անցամ գիտեմ, որ մի քանի տարի է ինքը շատ խորացած ուսումնասիրում է էպոսը եւ երաժշտական ակունքները, որի հիման վրա ինքը կրել է ստեղծագործություն եւ ցայնագրում են, եւ մի քանի տարի է Տար հիմնադրամի աջակցությամբ այդ աշխատանքը դարվում է, եւ այսօր հիանալի արիթ է, որ շատերիս համար, որ ծանոթ չենք թե այդ աշխատանքին, ծանոթանանք։ Վերջում երբ ներգրավեցնե պարոն Արթուր Շահնազարյանը այս ամբողջը եւ ակունքները էպոսի երաժշտական եւ իր ստեղծագործությունը, մենք կունենանք ժամանակ մեր հարցերը ուղղելու։ Հույս ունեմ, որ շատերս հարցեր ունենան եւ կձավալվենք ավելի մասնակիցորեն, կփորձենք այսօր ընկալել այս ամեն ինչը։ Շնորհակալություն ցեզ եւ բարի վայրում։ Շնորհակալություն Նարեկացի կենտրոնին, որ հնարավորություն են ձեռնել այսօր ներկայացնելու էպոսը։ Երբ որ Նարեկը ասեց Հովհանես Թումանյան եւ հիշեց Լոռին, մի մտքով ես անցա թամադայության բանին, ունակություններին, հիմա նորից դի վերադառնում իմ էպոսի խտրին։ Ուրեմն քսեմ բուն նյութից ես էպոսը սկսեցի ուսումնասիրել 83 թվականից եւ սկսեցի հավաքել այն նյութերը արխիվներից, որ կան պահպանված էպոսի հնագույն երգերը, ովքեր որ գրառել են։ Այդ երգերը գրառել են Սպիրիդոն Մելիքյանը, Կոմիտասը, Արամ Քոչարյանը, Ստեփան Լիսիցյանի աղջիկ Սրբույն Լիսիցյանը ձայնագրություններ է հավաքել, նաև տարբեր արխիվներում պահպանվել են տարբեր նյութեր։ Ընդհանրապես էպոսը, որ պատմել են վարպետները եւ փոխանցել են սերնդեսերունդ, նրանք ասերգում էին ասերգով, առոգանությամբ ասում էին, եւ երբ որ հասնում էր զգացմունքը գագաթնակետին, այդ պահին երգում էին։ Հնագույն ժամանակներում իհարկե մի հոգի չի պատմել այդ ամբողջը։ Եղել են գուսանների, հին գուսանների խմբերը, որոնք ներկայացրել են, խաղացել, պարել, եւ ոչ միայն էպոս, այլ նաեւ մեր հին պատմություններն են պատմել նախաքրիստոնեական շրջանում։ Մենք գիտենք, որ Վագնի ծնունդը Հերակլեսի արկածների չափ այդպես պատմել են, բայց մեզ հասել է էպոսը։ Եվ 19-րդ դարում, 18-րդ դարում արդեն մի հոգի էր, մի ծերունի էր ճիշտ պատմում, կամ մեկը, որ վարպետ էր եւ փոխանցում էր իր աշակերտին։ Նաեւ երգում էր Իսլիմ Խաթունի երգը, եւ Մսրամելիք, եւ բոլորի, եւ խաղում ցույց էր տալի բոլորի փոխարեն մի հոգի։ Եվ այդ նյութերը երբ հավաքեցի, որոշեցի այդ նյութերի հիման վրա գրել էպոսը, եւ դրա համար պետք էր նաեւ առոգանություն ուսումնասիրել, այսինքն այդ ասերգը, որ արտասանում են։ Մենք այսօր կլսենք նաև այստեղ ձայնագրություն, որ Արամ Քոչարյանը ձայնագրել է 1930-ական թվականներին, ասենք մի վարպետից, որը գաղթել էր Արևմտյան Հայաստանից, եւ պատմում էր էպոսը,
Որպեսզի պատկերացնեք թե այն ժամանակվա եւ միջոցները, որ գրամոֆոնով ձայնագրում էին եւ միջև հիմա պահպանված այդ որակները ինչ վիճակի մեջ են, որովհետեւ ինձ հետաքրում էր տեքստը գիտեի, նաեւ նայել էին համահավաքին քատորները, որ հրատարակվել են բոլոր տարբերակներով, բայց ինչպես են արտասանում, չէ՞ որ էպոսը պատմում էին մոկած գավառում, Սասունում, Մուշում Եվ շատ պատմեն, շատ աղցիկ շատ էին պատմում տարբեր բարբարով։ Ինչպես էին այդ ելևէջը արտասանում։ Ես սկսեցի նոտագրել այդ ելևէջները։ Այսինքն արտասանությունը նոտագրում էի։ Օրինակ, երբ որ ասացողը ասում էր՝ «Հայ հրող պեր, էդ ինչ լուս կկպնի այնտեղ»։ Դա նոտաներով գրում էի ամբողջ, որ տեսնեմ ինչպես է մեջը առոգանությունը։ Կամ ասում էր՝ «Վերելի մերիկ, վերելի քոծածի որդին է մհեր»։ Այդ ամբողջը եւ Վանի Բարբարով է ուրիշ, եւ Սասունի Բարբարով, եւ 90 թվականին ես հրատարակեցի 820 էջանոց առոգանություն հատորը, որտեղ 820 էջի մեջ հայ առոգանության, վիպերգության, այդ արտասանության ելևէջների բացատրություններ էին ամբողջ, եւ եկեղեցական ասերքի։ Եկեղեցական ասերքը գիտեք, սա քո ավետարան Հիսուսի Քրիստոսի որս Թովանու եւ այլն։ Սա ոչ խոսք է, ոչ երկ։ Եվ այդ ելևէջներից պետք էր բխեցնել այն ինչը, որ պակաս է էպոսում։ Հիմա ես ուզում եմ մենք, որպեսզի արմատից անմիջապես շփվենք, խնդրում եմ միացրեք այդ իմ կոմից ձախինը, բարձր, շատ վատ ձայնագրությամբ, տեսեք, պատմում է ասացողը եւ երկում։